Հունվարի 25-ին Մոսկվայի եկեղեցական համալիրում հյուրընկալվեց պաշտոնական այցով Մոսկվայում գտնվող Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանը պատվիրակության անդամների հետ։ Համալիրի մուտքի մոտ դիմավորելով հյուրերին, Տերիեզրաս արքիպիսկոպոս Ներսիսյանը նրանց ուղեկցեց Սուրբ Պայծառակերպություն Մայր տաճար։ Մոմավառությունից հետո հյուրերը հոգևոր դասի հետ մասնակցեցին գոհաբանական աղոթքին, որից հետո սրբազան հայրը ողջույնի և օրհնության խոսք ասաց. «Մեզ համար առանձնակի նշանակություն ու կարևորություն է ստանում ձեր այցը Մոսկվայի առաջնորդարան, որով ընդգծվում է եկեղեցի պետություն անխակտելի միասնությունը», իր խոսքում ասաց Եզրաս սրբազանը։ Այն կենտրոնն է, որը համախմբում է մեր հայությանը Մոսկվայում։ Ավելին, մեր հայության տրամադրությունն ու մթնոլորտը փոխել են։ Դա այն կետն է, որտեղ բոլորը գալիս են։ Եվ իրականում այն միսիան, որը եկեղեցին ունի մաքրվելու հայկական համայնքի վրա, դա ռեգուլյար զգացվում է։ Առաջնորդարանում մասնավոր զրույցի ժամանակ կատարվեց նվերների փոխանակում։ Վարչապետ Կարեն Կարապետյանը թեմակալ առաջնորդին նվիրեց Մարիամ Աստվածածնի սրբապատկերը, իսկ սրբազան հայրը կառավարության ղեկավարին ընծայեց եկեղեցական համալիրի մանրակերտը՝ Ռուբեն Գալաչյանի «Հայաստանը համաշխարհային քարտեզագրության մեջ եռալեզու» գիրքը։ Ալվարդ Նազարյան, Գագիկ Խոդիկյան, եկեղեցական կյանք, Մոսկվա։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս Հայոց բանակի կազմավորման օրը հունվարի 28-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն Հայոց Հայրապետի հանդիսապետությամբ կմատուցվի սուրբ և անմահ պատարագ։ Տոնական այդ օրը Մայրաթորում հյուրընկալվում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարձրագույն սպայակազմը և հոգևոր առաջնորդության սպասավորները։ Պատարագի ավարտին ամենայն Հայոց Կաթողիկոսի նախագահությամբ կատարվում է հանրապետական մաղթանք և միասնական աղոթք Հայաստանի և Հայոց բանակի զորացման ու անսասան ընթացքի համար։ Տոնական պատարագից հետո ավանդաբար Գևորգյան հոգևոր ճեմարանի հանդիսությունների դահլիճում տեղի է ունենում պաշտոնական ընդունելություն, որի ընթացքում հայրենիքին մատուցած ծառայությունների համար ամենայն Հայոց Կաթողիկոսը հայ եկեղեցու պատվո բարձր շքանշան և օրհնության գրեր է հանձնում բարձրաստիճան զինվորականներին։ Այդ օրը պարգևատրվում են նաև զինված ուժերի հոգևոր սպասավորները, գնդերեցները։ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանի ղեկավարության ներքո ավելի քան 50 գնդերեցներ սպասավորում են Հայաստանի և Արցախի տարբեր զորամասերում, հոգևոր խնամք իրականացնելով զինվորների և հրամանատարական անձնակազմի նկատմամբ։ Հոգևոր սպասավորության շրջանը պայմանականորեն 2 տարի է, սակայն շատ հոգևորականներ ինքնակամ երկարաձգում են իրենց ծառայության ժամկետը։ Հոգևորականի ներկայությունը զորամասում թե հրամատում գոտեպնդում է զինվորին, ամրացնում և զորացնում նրա հավատը սեփական ուժերի նկատմամբ։ Շատ զինվորներ են փաստել, որ ապրիլյան քարորյա պատերազմի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպասավորների ներկայության ցուցաբերած պատրաստակամության շնորհիվ էր նաև, որ իրենք խրամատում պաշտպանված էին զգում իրենց։ Մայրաթոր Սուրբ Էջմիածին իր սպասավորներով ոչ միայն քաջալերում է զինվորին, այլ նաև նրա կողքին է իր սոցիալական տարբեր ձեռնարկներով։ Արդեն քանի տարի է Մայրաթորի սոցիալական բաժինը և Արարատյան Հայրապետական թեմը իր երիտասարդաց կառույցներով բարեգործական հանգանակություններ են իրականացնում զինվորների ընտանիքների համար, ինչպես նաև ապահովում են զինհաշմանդամների բուժման ծախսերը բարեգործական համերգ ակցիաների կազմակերպման միջոցով։ Ապրիլյան քարորյայի օրերին առաջին օգնությունը Արցախի զորամասերին Մայրաթորի հովանու ներքո գործող հայորդաստներից էր։ Իսկ հոգևոր սպասավորները առաջնագծում էին զինվորի կողքին։ Մայրաթոր Սուրբ Էջմիածին այդ օրերին $500,000 փոխանցեց Արցախի առաջնային կարիքները հոգալու համար։ Գերագույն հոգևոր խորհուրդը իր հերթական նիստը գումարեց Արցախում, այցելելով առաջնագիծ և իր զորակցությունը հայտնելով սահմանին կանգնած զինվորին ու արցախահայությանը։ Հայ-առաքելական բոլոր եկեղեցիներում մշտապես աղոթք է հնչում Հայոց բանակի անսասանության համար և խնկարկության արարողություններ են կատարվում հանուն հայրենիքի պաշտպանության զոհված քաջամարտիկների համար։ Լիաննա Չիչակյան, եկեղեցական կյանք։ Yeah,
Այս շաբաթ Գևորգյան հոգևոր ճեմարանում ցուցադրվեց կինոռեժիսոր Մհեր Մկրտչյանի «Կյանք ու կռիվ» գեղարվեստական ֆիլմը։ Ճեմարանցիների հետ հանդիպման են եկել ֆիլմի գլխավոր հերոսներին կերպավորած դերասաններ Սամվել Թադևոսյանը, Սամվել Թոփալյանը, Անի Խաչիկյանը, Էլեն Սարգսյանը և Դավիթ Հակոբյանը։ Ուսանողների համար ֆիլմի ցուցադրությունը և հանդիպումը կազմակերպել էր «Շարմ» ընկերությունը ճեմարանի տեսչության խնդրանքով։ Պարզ մի ֆիլմ չէ, պարզ մի պատմություն չէ, այլ բոլորիս համար չափազանց թանկ Ղարաբաղյան պատերազմի, չափազանց կարևոր Ղարաբաղյան պատերազմի և հաղթանակին է վերաբերում ֆիլմը, և փաստորեն ֆիլմի հիմքում ընկած է զոհողության, ինքնազոհողության գաղափարը, և անշուշտ դրա առանցքն էլ մարդու մահ իմացյալի գաղափարն է ընկած, և դրանով է, որ Եղիշեից մինչև այսօր մեզ համար երկրի համար, ազգի համար և ժողովրդի համար կյանքը տալը ամենից նվիրական արժեքն է։ Կյանք ու կռիվ ֆիլմի առաջին մասը մեծ էկրան բարձրացավ անցյալ աշնանը, կինոնկարը մարդկային արժեքների, ընկերության, սիրո և հայրենասիրության մասին է։ Ֆիլմի հերոսները 25 տարեկան 4 ընկերներ են, նրանց ընկերությունը սկսվել է դեռևս դպրոցական տարիներին։ Հերոսների ճակատագրերը տարբեր են, որոնք կապնվում են Արցախյան պատերազմին։ Կյանք ու կռիվը Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին և Արցախի հերոսներին նվիրված սիրո ու հայրենասիրության մասին ազդեցիկ մի պատմություն է։ Թեպետ Արցախի ազատամարտի քրոնիկանը ներկայացված իրականում ֆիլմը շատ բան է պատմում պատերազմի մասին ընդհանրապես։ Կյանք ու կռիվ կինոնկարը դրվատանքի արժանացել հանդիսատեսի ու կինոյի մասնագետների կողմից և ցուցադրվում է մայրաքաղաքի կինոթատրոններում։ Հաջող ընտրված դերասանական կազմ, տպավորիչ խաղ, ազդեցիկ պատմություն, ճեմարանցիները ևս տպավորված էին։ Ամեն անգամ ինձ թվում է Աստված մեզ հիշեցնում է, թե մեր պարտքը ու մեր իրական կիրառելու ուժի վայրը որտեղ է, որտեղ պետք է մենք մեր իմաստությունը դրսևորենք։ Դրա համար ես կարծում եմ այս ֆիլմը այդ հանգրվաններից մեկն էր, որ ինձ թվում է հենց այնպես չէր, որ այստեղ ցուցադրվեց ու ևս մեկ անգամ մեզ հիշեցրեց, թե որտեղ, որ հողի ու ում համար պետք է մենք մեր իմաստությունը գործադրենք։ Հատկապես հուզիչ էր այս լսարանում այս ֆիլմը ցուցադրել ճեմարանում տղաները, որոնք իմ ուսանողներն, ես հիշում եմ այդ տարիներին, որոնք նույնպես ուզում էին գնալ Ղարաբաղ, ուզում էին մասնակցել այդ պատերազմին, և միշտ ասում էին նրանց, որ իրենց ռազմաճակատ այստեղ է ճեմարանում։ Ինչու է ֆիլմի հերոսը զոհվում, կյանք ու կռիվը ինչով է նման Արցախյան հերոսամարտի մասին մյուս ֆիլմերին, ինչ նմանություն կա կենտրոնական կերպարի և Մեծն Գեցփի գրական կերպարի միջև։ Ցուցադրությունից հետո ճեմարանցիները բազմաթիվ հարցեր ունեին։ Կյանք ու կռիվը ցուցադրվել է նաև արտասահմանում և Հայաստանի մարզերում։ Ֆիլմի հետ շրջել է նաև ստեղծագործական խումբը։ Դերասանները տարբեր վայրերում մարդկանց պատմել են ֆիլմի ստեղծման հետ կապված պատմությունները։ Երբ նկարահանումներն արդեն սկսվել էին, մենք հուսադրում էինք ինքներս մեզ, որ այն հետ կթողնի մարդկանց սրտերում, պատմեց Սամվել Թադևոսյանը։ Ֆիլմի դերասանները նույնպես տպավորված էին, առաջին անգամ էին Գևորգյան ճեմարանում։ Գևորգյան ճեմարանում ես չէի եղել, ինձ համար սա մի առեղծվածային վայր էր, ուզումնալից էր ու հետաքրքիր, չափից դուրս հետաքրքիր ու պատասխանատու, որովհետև վերջին հաշվով այստեղի սովորող ուսանողները ապրում են այլ կյանքով, այլ մոտեցումներով աշխարհին, այլ գաղափարներով։ Ես այդպես շատ չեմ շփվել, բայց այդպես եմ կարծում, ինչքանով որ այստեղ եկածված եմ, ու դա պատասխանատու է, թե ինչ ձևով կընկալեն, ու հետաքրքիր, թե ինչ ձևով կընկալեն, ինչ կարծիքներ կասեն, ինչպեսի հարցեր կտան։ Հրաժեշտից առաջ ճեմարանի տեսուչը դերասաններին Հայրաթորի հրատարակած նարեկներ և տիրամուր պատկերով սրբապատկերներ նվիրեց։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական Կյանք։Հունվարի 24-ին կյանքի 61-րդ տարում ի տեր դնջեց հայ առաքելական եկեղեցու նվիրյալ սպասավոր Քանաքեռի Սուրբ Հակոբ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Սերովբե ավագ Կահանա Պետրոսյանը։ Տեր հայրը երկար տարիներ հոգևոր ծառայություն է մատուցել Երևանի տարբեր եկեղեցիներում։ Տեր Սերովբեն ծնվել է Թբիլիսիում, 2 տարի անց ընտանիքի հետ բնակություն հաստատել Երևանում։ Սովորել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանում։ 1984-ին ձեռնադրվել է ամուսնացյալ քահանա, սպասավորել է Նորագավիթի Սուրբ Գևորգ, Հրազդանի շրջանի Աթարբեկյան գյուղի Սուրբ Աստվածածին, Երևանի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցիներում, մեծապես նպաստելով հոգևոր արժեքների և քրիստոնեական հավատքի ամրապնդմանը։ Վազգին առաջին ամենայն հայոց կաթողիկոսից Տեր հայրը ստացել է լանջախաչ,
Գարեգին առաջին ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ արժանացել ծաղկյալ փիլոն կրելու իրավունքի եւ ավակության պատվի։ Շուրջ 10 տարի ծառայել է Երևանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցում։ 2015-ին Տեր Հայրը հոգևոր ծառայության է անցել Քանաքերի Սուրբ Հակոբ եկեղեցում եւ ընդամենը 1 տարի սպասավորել այս համայնքում։ Չնայած կարճ ժամանակահատվածին նա կարողացել է ձեռք բերել համայնքի վստահությունն ու սերը։ Այսօր համայնքի հավատացյալները եկել են նրան հրաժեշտ տալու՝ հոգատար, նախանձախնդիր, հոգևորական իր ողջ էությամբ։ Նրա քարոզներն ու հայրական խոսքը օգնել ու մխիթարել է շատերին։ Այսպես են հիշում ու բնութագրում Տեր Սերով Բեյին համայնքի հավատացյալները։ Որպես հայր ընդունում էր իր աղոթներով, իր ջերմությամբ մեզ ճանապարհում է սիրով։ Հիմա մենք ենք ուզում այդ ճանապարհը դեմ դու Աստված իրան աճակոմյան դասում արժանացնի, հոգին լուսավոր պահի, լույսերի մեջ պահի։ Պատարակի ընթացքում Տեր Հոր վերջին օծման կարգը կատարվեց։ Հոգևոր եղբայրներն ընդգծում են Տեր Սերով Բեյի ընկերասիրությունն ու ազնվությունը։ Մարդով պահանջ կոտես, պահանջում ես բոլորից, դպիրներից, երգչախմբից, բոլորից, նախանձախնդիր էր իր ծառայությանը և իր ծառայությամբ ինքը կարողացել էր անջնջել հետք թողնել յուրաքանչյուրի սրտում, հոգում։ Տեր Սերով Բեյն եղել է մեր տեսուչը քահանայից լսարանում, երբ մենք սովորել ենք։ Ինքը շատ ազնիվ մարդ էր, շատ ազնիվ հոգևորական, շատ ընկերասեր, այն մարդկանցից էր, որ ասենք առաջին հայացքից գուցե ասպարեզ չեն նետվում, չեն երևում, բայց որոնց հետ ինչից ասես կարող էիր խոսել և կիսվել իր հետ։ Ամենայն հայոց կաթողիկոսը ցավակցական ուղերձ է հղել Տեր Հոր ընտանիքին, որում ասված է. Հայարակելական եկեղեցու արժանավոր սպասավորի կորուստը մեծ վիշտ է մեզ համար։ Տեր Սերով Բեյն 3 տասնյակ մեծ նվիրումով ծառայություն է մատուցել մեր ժողովրդին, գովելի սպասավորության համար արժանացել հավատացյալների սիրուն և հարգանքին։ Իդեպ Պետրոսյանների ընտանիքը հայ եկեղեցուն 2 հոգևորական է տվել։ Տեր Սերով Բեյի ավակ եղբայրը, Տեր Եզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանը վարում է Հայաստանի Աստվածաշնչային ընկերության քարտուղարի պաշտոնը։ Գևորգյան հոգևոր ճեմարանում ազգային ինքնություն թեմայով դասախոսություն է։ Բանախոսը Սինգապուրի չինական միջազգային ավագ դպրոցի տնորեն Վահագն Վարդանյանն է։ Ի տարբերություն այլ ազգերի, հայերը համայնքային, ոչ թե տարածքային ինքնություն կրող ժողովուրդ են։ Օրինակ Սինգապուրում ապրող ցանկացած ազգի ներկայացուցիչ իրեն նախ եւ առաջ սինգապուրցի է համարում, իսկ աշխարհի ցանկացած կետում ապրող հայ իրեն նախ հայ, հետո նոր տվյալ երկրի քաղաքացի է համարում։ Սա վկայում է մեր ազգային բարձր գիտակցման մասին, ասում է Վահագն Վարդանյանը։ Աշխարհագրությունը ճակատագիր է, հիշեցրեց Վահագն Վարդանյանը եւ ապա համոզված ասաց, որ հայերը աշխարհագրական ճակատագրից դժգոհելու պատճառ չունեն, քանի որ մեկուսացված չեն։ Բայց ազգային ինքնության գիտակցման եւ ճանաչման հարցում անելիքներ շատ ունեն։ Սա ոչ կարճաժամկետ ծրագիր է եւ ոչ էլ մի քանի հոգու գործ։ Մեր երկիրը հավուր պատշաճի, այսպես ասած, բրենդավորելու եւ աշխարհին ներկայացնելու ծրագիրը հասարակության բոլոր շերտերի եւ պետական բոլոր կառույցների օրակարգային հարցը պետք է լինի, համոզված է բանախոսը։ Հակառակ գլոբալիզացիայի միտումներին այսօր բոլոր երկրներն են ձգտում ինչ որ կերպ առանձնանալ եւ ինքնատիպ ներկայանալ աշխարհին։ Հայաստանն այս խնդիրը չունի։ Մենք դա ստեղծելու կարիք չունենք, որովհետեւ մենք բավական ինքնատիպ ենք եւ շատ լավ կլինի, որ մենք հասկանանք, որ մենք համաշխարհային ազգ ենք։ Մենք դա փաստ է։ Ուղղակի այդ փաստը ներկայացնելը, ընկալելը եւ ներկայացնելը սա շատ լուրջ հետեւական երկարաժամկետ քայլ է։ Ազգային ինքնության թեման ճեմարանականների հետ քննարկելու գաղափարը ինքնանպատակ չէ, քանի որ հենց այս հաստատության ներսում են կրթվում մեր հոգևոր ինքնության կրողներն ու տարածողները։ Դավիթն ասում է, որ հայագիտության եւ պատմության դասերին այս հարցը քննարկելու առիթներ հաճախ են լինում։ Դարերով մեր եկեղեցին միշտ եղել է մի յուրահատուկ ցանց։ Այսինքն ոչ միայն դավանանքի առումով, այլ նաեւ սոցիալական կապերի առումով, ալևտրական կապերի առումով, ինչու՞ չէ նաեւ նպաստավոր դեր է խաղացել, կատարել նաեւ քաղաքական ոլորտում
Եղել է ցանց ամբողջ աշխարհում հայերի միջև, այդ պատճառով էլ երևի կամ ի թիվս այլ պատճառների դա էլ երևի դեր խաղացել, երբ որ շատ փոքրաթիվ համայնքներում հայերը փորձել են ինչքան հնարավոր է շուտ եկեղեցի կառուցել։ Մենք ունենք մեծ մեծ անելիք Սփյուռքում, բայց շատ անգամ դուրս լինելով, դուրս գալով Հայաստանի սահմաններից, մենք չենք կարող ճիշտ կազմակերպել մեր համայնքային կյանքը։ Այստեղ մենք պատրաստվելով ապագա ծառայությանը մենք անհրաժեշտ ուղղակի իմանալ, թե ինչպես պետք է աշխատենք հետագայում, ինչ պետք է ձևավորվենք, ինչ պետք է սերմանենք Սփյուռքում ապրող հայության մեջ։ Մենք սիրում ենք օտարների մոտ անընդհատ վկայակոչել մեր անցյալը, պարծենալ մեր անցյալի հերոսներով։ Սա ազգային ինքնության գիտակցման և որոշ առումով էլ փոքր ազգի բարդույթ է, ասում է Վահագն Վարդանյանը։ Խթանել երկրի տնտեսական աճը, զարգացնել տուրիզմը, բարձրացնել երկրի քաղաքական դիրքը տարածաշրջանում, այս ամենին հասնելու համար հրաշքներ պետք չեն, պետք է պարզապես գտնել մեր ժամանակի հերոսին ու հենց նրան ապավինել։ Սոնա Խաչատրյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։